60-ականներին ԽՍՀՄ-ը հոգևարքի մեջ էր։ Կայսրությունը վերջին ճիքերով պահող Կրեմլի համար բարդ ժամանակներ էին։ 1991 թվականին Մոսկվայում Գեկաչեպեի օգոստոսյան հեղաշրջման փորձը ձախողվեց։ Այնուամենայնիվ Գորբաչովյան պերեստրոյկան ընդամենը ամիսներ անց նույնպես ձախողվեց։ Միութենական հանրապետությունները մեկը մյուսին հերթ չտալով հայտարարում էին սովետը լքելու մասին։ Հայաստանը միակն էր, որ անկախության գործընթացը սկսեց հանրաքվեի միջոցով։ Անկախությունն այդ տարիների գլխավոր ձեռքբերումն էր, որի հիմքը դրվեց Արցախյան ազգային ազատագրական շարժմամբ։ Չնայած հայ ազգի առջև ծառացած ծանր փորձություններին, մարդիկ հավատով և համառությամբ հաղթահարեցին սոցիալական ու տնտեսական ճգնաժամը։ Պարզ էր, որ թե անկախության և թե հաղթանակի ճանապարհը հեշտ չի լինելու։ Քվյաթ հերթիկ, համաձայն եք, որ Հայաստանի Հանրապետությունը լինի անկախ ժողովրդավարական պետություն ԽՍՀՄ-ի կազմից դուրս։ Այո, ոչ։ 1991 թվականի սեպտեմբերի 21-ին ազատ անկախ ինքնիշխան պետության ստեղծման այո ասաց Հայաստանի բնակչության բացարձակ մեծամասնությունը։ Այդ օրը Հանրապետությունում համաժողովրդական տոն էր։ Ոգևորություն, երկուպար, բոլորը մեկ մարդունման գնում էին այո ասելու անկախության։ Ժողովրդի հիշողության մեջ այս քվեարկությունը այդպես էլ դաջվեց, այոյի հանրաքվե։ Քվեարկության արդյունքներն ու մասնակցության ցուցանիշները աննախադեպ էին։ Մասնակցել էր ընտրողների 95%-ը։ Քվեարկողների 99%-ը կողմ քվեարկեց Հայաստանի խորհրդային միությունից դուրս գալու։ Հիմք ընդունելով 1991 թվականի սեպտեմբերի 21-ի ԽՍՀՄ կազմից դուրս գալու մասին անցկացված հանրաքվեի արդյունքները, Հայաստանի Հանրապետության Գերագույն Խորհուրդը հրճակում է Հայաստանի Հանրապետությունը անկախ պետություն։ Սեպտեմբերի 21-ը սրբագործված է ազատության մեր կամքով, զոհված մեր մարդիկների արյամբ, մեր ժողովրդի լավագույն մասի զրկանքներով ու համբերությամբ։ Մեկ տարի անց, 1992 թվականի մարտի 2-ին հայոց եռագույնը որպես Հայաստանի անկախ հանրապետության պետական դրոշ առաջին անգամ բարձրացվեց Նյու Յորքի ՄԱԿ-ի կենտրոնակայանի դիմաց։ ՄԱԿ-ը Հայաստանը ճանաչեց որպես անկախ պետություն։ Որպես լիիրավ անդամ ընդգրկվելով հեղինակավոր այդ կազմակերպության շարքերը, Հայաստանի Հանրապետությունը դարձավ միջազգային իրավունքի ինքնիշխան սուբյեկտ։ Անկախությունը կերտվում էր այնպիսի պայմաններում, երբ սահմանին պատերազմ էր։ Պատերազմի հետևանքով ստեղծվել էր մեկ այլ զուգահեռ իրականություն։ Ժողովրդի հիշողության մեջ խորը հետք են թողել 90-ականների գոյապայքարի տարիները, ինչն էլ այսօր մեր քննարկման դիտակետում է։ Ինչպես ժողովուրդը դիմակայեց ստեղծվող պետության առջև ծառացած դժվարին փորձությունների տարիներ ձգվող շղթային։ Այդ ժամանակահատվածը, որ շատերիս մանկության կամ պատանեկության անմոռանալի մասն է, լի է ինչպես դառ, այնպես էլ ժպիտ առաջացնող ջերմ հույզերով ու խառը դրվագներով։
90-ականները մարդկանց հիշողության մեջ մնացին ոչ միայն հաղթանակի և ձեռքբերումների, այլև սովի և զրկանքների տարիներ։ Երկրում տիրող մթնոլորտը տարիների հերվից մեզ փոխանցող արխիվային կադրերը այսօր պահպանվում են առաջին ալիքի արխիվում։ Երկիրը դեռևս 88-ի երկրաշարժի փլատակներում էր։ Վրահա Սաղետը ավերել էր Հայաստանի ճանապարհների հարյուրավոր կիլոմետրեր։ Երկրի 1/3-ը մնացել էր առանց ենթակառուցվածքների։ Արհավիրքը անելանելի վիճակի մեջ էր դրել երկիրը։ Օրեցօր ավելի ու ավելի անլուծելի էին դառնում խնդիրները։ Շարքից դուրս էին եկել երբեմնի արդյունաբերական քաղաքներ համարվող Լենինականի և Կիրովականի ձեռնարկությունները։ Հնարավոր վտանգը կանխելու համար դադարեցվեց նաև Մեծամորի ատոմակայանի աշխատանքը։ ԽՍՀՄ-ից մազութի կայուն մատակարարման պայմաններում հրազդան Երևան ջերմաէլեկտրակայանները դեռևս կարողանում էին ապահովել Հայաստանի էներգետիկ համակարգի կայունությունը։ Սակայն 1992 թվականից Ադրբեջանի և Վրաստանի տարածքներով Հայաստան մտնող երկաթուղու գործունեության խափանման պատճառով մազութի մատակարարումը դադարեցվեց։ Արցախում սկսված պատերազմին զուգահեռ երկիրը հայտնվել էր նաև Ադրբեջանի և Թուրքիայի ստեղծած բլոկադայի մեջ։ Սովետական միության փլուզումը բերեց նաև տնտեսության կոլապսի։ Խորհրդային տնտեսությունը կառուցված էր այնպես, որ հանրապետությունները ներգրավված լինեն արտադրական մի ամբողջ շղթայի մեջ։ Եվ զարմանալի չէ, որ ԽՍՀՄ լուծարումը հանգեցրեց նաև տնտեսության փլուզման։ Ատոմակայանը չէր գործում, իսկ շրջապակման հետևանքով էներգակիրների ներմուծումն անհնարին էր դարձել։ Ադրբեջանը խաթարում էր նաև երկիր մուտք գործող բնական գազի մատակարարումը, հաճախակի պայթեցվում էր Վրաստանով անցնող գազատարը։ Վրաստանից Հայաստան գազատարներ կառուցելու փորձերն էլ ձախողվեցին այդ երկրի ներքին հակամարտությունների պատճառով։ Վրաստանի քաղաքացիական պատերազմը, Աբխազիայի և Հարավային Օսիայի կոնֆլիկտներն անհնար էին դարձնում նաև Վրաստանի միջոցով Ռուսաստանի հետ կապը։ Խորհրդային միության տարիներին Հայաստանի էներգետիկ համակարգը նույնպես ԽՍՀՄ միասնական էներգետիկ համակարգի մաս էր։ Օգտագործվում էր խորհրդային այլ հանրապետություններից ներկրվող վառելիքը՝ գազ, մազութ, միջուկային վառելիք։ Միաժամանակ Հայաստանը էլեկտրաէներգիա արտահանող երկիր էր։ ԽՍՀՄ փլուզումից հետո փլուզվեց նաև էներգետիկ այդ համակարգը, և վառելիքի մատակարարման իսպար բացակայության պատճառով էլեկտրաէներգիայի արտադրության լուրջ խնդիրներ սկսվեցին։ Հայաստանը հայտնվել էր կրիտիկական վիճակում։ Ջեկերը ձրկվել էին մազութից ու գազից, որպես այլընտրանքային էներգիայի աղբյուր մնում էին միայն Հայաստանի հիդրոէլեկտրակայանները։ Էներգաարտադրող հզորություններն ապահովում էին Հայաստանի տնտեսության և բնակչության կարիքների համար անհրաժեշտ էլեկտրաէներգիայի ընդամենը 10-15%-ը։ Էներգետիկ ճգնաժամն անխուսափելի էր։ ՝1992 թվականի հունվարից սկսվեցին էլեկտրաէներգիայի հովհարային անջատումները։ Գոյատևման պայքարում հեկտարներով անտառներ հատվեցին, վերացան այգիներ։ Այդ տարիներին ձմռանը սարսափելի ցուրտ էր, մարդիկ տարբերակներ էին փնտրում տաքանալու, ցրտից չմահանալու համար։ Չկար վառելիք, չէին շահագործվում տրանսպորտային միջոցները, կտրատած փայտերը սահնակներով էին տուն տանում։ Այդ գործին լծվել էին մեծ ու փոքր, ոչնչացող ծառերը փրկում էին մարդկանց։ Մարդիկ վառում էին անգամ կահույքն ու մանրահատակը, դռներն ու պատուհանները, գրքեր և այն ամենը, ինչ կարող էր այրվել։ Հատկապես հաճույքով էին վառարան նետում ընտանեկան գրադարաններում տարիներ առաջ իրենց տեղն ունեցող մարքսիզմ-լենինիզմին վերաբերող գրքերը։ Բազմաբնակարան շենքերի պատուհաններից դուրս էին գալիս վառարանների ծխնելույզները։ Բրազիլական առաջին սերիալներն այդ տարիներին համախմբում էին վառարանի շուրջ հավաքված հարևանների,
Եթե էլեկտրաէներգիայի կարճատև միացումները չէին համընկնում Ստրկուհի, Իզաուրայի կամ Սանտա Բարբարայի ցուցադրման ժամին, հարևաններից մեկը ավտոմեքենայի մարտկոցով էր միացնում հեռուստացույցը։ Ժողովուրդը կատակում էր, իբր մերը քիչ էր Իզաուրայի դառնալ մեզ տվեցին։ Մարդիկ հեռուստաէկրանի առջև փորձում էին որոշ ժամանակով կտրվել կենցաղային խնդիրներից և պատմաքաղաքական զարգացումների հետևանքով առաջացած ավելի լուրջ մտահոգություններից։ Բարի երեկոմ, օրվա այս և մյուս քաղաքական և տնտեսական իրադարձությունը մտովի բոլորը մարտի դաշտում էին և անհամբերությամբ լրաբերի թողարկումներին էին սպասում, եթե իհարկե հաջողվում էր պարբերաբար լուրերի ժամին հոսանք ունենալ։ Ռազմաճակատից եկող լուրերը կայծակի նման էին տարածվում։ Ինչն էր ուժ տալիս մարդկանց մթին ու ցրտին հաղթելու։ Թերևս հենց այն գիտակցումը, որ թիկունքն իրավունք չունի պարտվելու։ Չկա էլեկտրակայություն, չկա ակումբ։ Էներգաբաշխիչ ցանցերի գերծանրաբեռնվածությունը, օգտագործված էլեկտրաէներգիայի դիմաց վճարումների ցածր մակարդակը ու վթարները ավելի խոցելի էին դարձնում համակարգը և արտադրվող էլեկտրաէներգիայի արդյունավետ օգտագործումը գրեթե անհնար էր։ Հոսանքն ընդամենը մեկ ժամով էին միացնում, մեկ ժամով քաղաքը կենթանանում էր, ամեն ուր աշխուժություն էր տիրում, այդ մեկ ժամում պետք էր հասցնել ամեն ինչ։ Լույսերը տվեցին արտահայտություն նավետիս էր։ Լույսերն անջատելուն պես քաղաքն ընկղմում էր խավարի մեջ։ Կերոսինի լամպը դարձել էր յուրաքանչյուր տան զարդը, որի շուրջ հավաքվող ընտանիքները և հարևանները ջերմ զրույցի էին բռնվում, լոտո կամ նարդի էին խաղում, ընթերցանությամբ կամ ձեռքի աշխատանքով զբաղվում։ Մարդիկ բնակարանից բնակարան էլեկտրական հոսանքի լարեր էին անցկացնում, օգնելու միմյանց հաղթահարել ճգնաժամը։ Քանի որ համակարգը ծանրաբեռնված էր ու վթարները հաճախակի էին, կարճ ժամանակում բոլորը մեծից փոքր սկսեցին տիրապետել հոսանքալարերը տարբեր աղբյուրներին միացնելու նոլի ու ֆազի կանոններին։ Բնակարաններում սառչում էին անգամ ջրի խողովակներն ու գոյուղին։ Չջեռուցվող դպրոցներում և ուսումնական այլ հաստատություններում սովորողները ձեռնոցներով ու վերարկուներով էին դասի նստում։ Մինչ օրս շատերը կատակում են, մոմի լույսի տակ սովորած սերունդ ենք։ Սակայն դա չէր խանգարում բարձր առաջադիմությանը և սովորողների հույսերին։ Հասարակական տրանսպորտը չէր աշխատում, մարդիկ կիլոմետրերով քայլում էին տուն կամ աշխատանքի հասնելու համար։ Իսկ եթե հանկարծ մի տրոլեյբուս կամ տրամվայ էր հայտնվում, ուղևորներին տեղափոխում էր անգամ դռներից կախված։ Մետրոն այդ տարիների փրկողակներից էր, մայրաքաղաքի միակ անխափան գործող հասարակական տրանսպորտը։ Հեռահաղորդակցության բացակայությունը մթի և ցրտի մեջ հայտնված մարդկանց մեկուսացրել էր աշխարհից։ Սովորաբար ժեկերում գործող մի հեռախոս էր լինում, այն էլ միայն արտակարգ իրավիճակների, շտապօգնություն կամ հրշեշտ ծառայություն զանգահարելու համար։ Ջերմություն չկար բնակարաններում, սակայն այնքան ջերմություն կար մարդկանց ցրտերում, որ բավականացրեց գոյատևելու համար։ ՀՀՄ փլուզման և էներգետիկ ճգնաժամի հետևանքով դադարեցին գործել խոշոր ձեռնարկությունները։ Եվ հացի խնդիրն ավելի սուր դարձավ երբեմնի աշխույժ արդյունաբերական քաղաքներում, քանի որ դրանք ապահովում էին բնակչության մեծ մասի զբաղվածությունը։ Հայաստանը զրկված էր երկաթուղով պարենային և կենսական անհրաժեշտության այլ ապրանքներ մուծելու հնարավորությունից։ Իսկ ինչ էր գրում այդ օրերին մամուլը։ Oh.
Հացի խնդիրը կյանքի խնդիր։ Դեկտեմբերի 1-ից Հայաստանում նախատեսվում է հացի կոմունալ ծառայությունների և տրանսպորտի թանկացում։ Շրջափակումն ու էներգետիկ ճգնաժամը երկիրը հասցրել էին մի վիճակի, երբ հացը կտրոնով էր վաճառվում։ Մարդիկ ժամերով հերթ էին կանգնում, որպեսզի կարողանային ստանալ իրենց բաժին հացը։ Մեկ մարդուն 200 գրամ, մեկ օրվա համար։ Դա այնքան քիչ էր, որ երբեմն խանութից տուն ճանապարհին քաղցած երեխաներն ուտում էին ընտանիքին հատկացված բաժինը։ Հացի փռում հերթ կանգնելը, սակայն, ուրախություն էր, քանի որ այնտեղ ավելի տաք էր, քան տանը։ Ձուն, պանիրը, երշիկը և հատկապես միսը հազվադեպ էին հանդիպում խանութներում։ Իսկ եթե երբեմն պատահում էին, ապա շատ թանկ էին ու անհասանելի, համատարած գործազրկության պայմաններում ապրող ժողովրդի համար։ Ամենասիրելի ուտելիքը վառարանի վրա խորոված կարտոֆիլի շերտերն էին։ Եվ դա մի յուրօրինակ արարողակարգ էր վառարանի շուրջ հավաքված ընտանիքների և հյուրերի համար։ Գյուղական բնակավայրերում բարեկամներ ունեցողները երջանիկներից էին, քանի որ կարտոֆիլ կամ այլ բնամթերք էին ստանում, եթե իհարկե հաջողվում էր որևէ կերպ այն քաղաք հասցնել։ 90-ականները ոչ միայն մթի ու ցրտի, այլև սովի տարիներ էին։ Մարդիկ ասում էին, որ երկիրը սովից փրկեց Սևանն իր սիգով։ Սևանն իր ժողովրդին փրկեց ոչ միայն սիգով, քանի որ ջերմակայաններն ու ատոմակայանը չէին գործում, Հայաստանը ստիպված էր գրեթե ամբողջությամբ ապավինել իր հիդրոէներգետիկ ռեսուրսներին։ Փաստ է, որ Սևան հրազդան Կասկադ ՀԷԿ-ը մեծ նշանակություն ունի Հայաստանի էներգետիկ համակարգում։ Երկրում սպառվող էլեկտրաէներգիայի նվազագույն պահանջը բավարարելու համար ամբողջ ուժով գործի դնելով հիդրոէլեկտրակայանները, էներգետիկ աղետի մեջ հայտնված երկիրը կանգնել էր մեկ այլ, բնապահպանական հնարավոր աղետի առջև, զոհաբերելով Սևանի ջուրը։ Սևանա լճի հաշվին էլեկտրաէներգիայի արտադրությունն ավելացնելու մասին կառավարության որոշումը նշանակում էր լիճը կանգնեցնել ցամաքելու ու ճահճացման վտանգի առջև, բայց Սևանը ժողովրդի նման դիմակայում էր բոլոր դժվարություններին։ Աստիճանաբար նաև գլուխ բարձրացրեց խմելու ջրի խնդիրը։ Էլեկտրաէներգիայի բացակայության պատճառով ջուր մղող պոմպերը չէին աշխատում։ Ժամով մատակարարվող ջուրը հասնում էր բազմաբնակարան շենքերի միայն առաջին և երկրորդ հարկեր։ Ամբողջ շենքի բնակիչները այդ ընթացքում դույլերով ջուր էին տանում ցածր հարկերի հարևանների տներից, այնպես որ իրար ձեռք մեկնելով մարդիկ գոյատևում էին։ Միակ սնուցող խողովակն այդ տարիներին գալիս էր Իրանից, որտեղից հնարավոր էր պարենամթերք և տնտեսական առաջին անհրաժեշտության ապրանք ձեռք բերել։ Իրանի Իսլամական Հանրապետությունից նաև չորս սպիրտ ու ֆուջիկա նավթավառներ էին ներմուծվում։ Քանի որ 93 թվականին Հայաստանը ռուբլուց անցավ ազգային դրամին, ահռելի քանակությամբ ռուբլի էր կուտակվել։ Կտրուկ ինֆլյացիայի պատճառով հնարավոր չէր կանխել դրամի գնողունակության անկումը։ Այդ ընթացքում, օրինակ, մեկ կերոսինե ֆուջիկա գնելու համար պահանջվում էր վաճառված ավտոմեքենայի ամբողջ գումարը։ Աղքատության շեմին հայտնված երկրում վաստակելու հնարավորությունը կորցրած մարդիկ վերջին ունեցվածքը վաճառելու գնով գտնում էին գոյատևման ճանապարհներ։ Հայ ժողովուրդն անգամ այդ պայմաններում չհեռացավ մշակույթից։ Որոշ թատրոններում ներկայացումներ էին լինում։ Դիրիժոր Լորիս Ճկնավորյանը մշտական և անվճար համերգներ էր կազմակերպում։ Շատերը գալիս էին համերգասրահ ոչ միայն երաժշտություն լսելու, այլև մի քանի ժամով տաքանալու, քանի որ դահլիճում երբեմն ավելի տաք էր, քան տանը։ Այդ տարիներին մեծ տարածում գտավ ազգագրական երգն ու պարը։ Թշնամու դեմ կռիվ տվող ժողովրդի մեջ բարձրացել էր ազգային ոգին։ Երբ հույսն է մեռնում։ Համընդհանուր սոցիալ-տնտեսական ճգնաժամը դժոխքի դուրը հասցրեց ազգին։ Շատերին ուզում է միայն դժոխային իրավիճակին համակերպվելու խնդիրը։ Անցնելով այս ամենի միջով հայ ժողովուրդը դիմացավ
ու հաղթահարեց բոլոր դժվարություններն ու մարտահրավերները։ Եղան իհարկե մարդիկ, որ չդիմանալով ստեղծված պայմաններին հեռացան Հայաստանից։ Փոքր քաղաքներում մայրաքաղաքի համեմատ շատ ավելի ծանր էր վիճակը։ Վրահաս արտագաղթն անխուսափելի էր դառնում հանրապետության ամբողջ տարածքում։ Այդ տարիներին երկրից արտագաղթեց մոտ 1 միլիոն մարդ, բնակչության շուրջ 1/3-ը։ Մարդիկ վաճառում էին տներն ինքնաթիռի տոմսի գնով և հեռանում։ Շատերը հիշում են պատերին փակցված հայտարարություններ. Փոխանակում են բնակարան ինքնաթիռի տոմսի հետ։ Երևանից տարբեր ուղություններով թռչող ինքնաթիռները հիշեցնում էին ուղևորներով ծանրաբեռնված տրոլեյբուսներ։ Մարդիկ գնում էին անգամ ինքնաթիռում կանգնած։ Իսկ մնացողները չէին հուսահատվում։ Ծաղկեց փողոցային առևտուրը։ Մայթերին հայտնվեցին սեղանիկներ, մարդիկ վաճառում էին, ինչ կարող էին։ Որպես հումանիտար օգնություն բնակչության անապահով մասին նավթ էին բաժանում, որը հաճախ վաճառում էին հացի խնդիրը լուծելու համար։ Տալաներով բենզին էին վաճառում, որը թանկ հաճույք էր այդ տարիներին։ Մարդիկ գտնում էին գումար վաստակելու ամենաանհավանական միջոցներ։ Հետագայում այդ սեղանիկներից ու բենզինի վաճառակետերից շատերը վերաճեցին, դարձան փոքր ու միջին բիզնեսներ։ Կանայք սկսեցին տնայնագործությամբ գումար վաստակել։ Ընտանիքին քաղցած չթողնելու համար այդ տարիներին նաև էժանագին մթերքով պատրաստվող նոր բաղադրատոմսեր հորինվեցին։ Շուտով Հայաստանում մնացած բարեկամներին սկսեցին դրամական օգնություն ուղարկել արտագաղթողները, որոնց հաջողվել էր օտարափերում աշխատանք գտնել։ Այս ամենի միջով անտրտուն ջանցավ հայ ժողովուրդը, գիտակցելով, որ անկախությունը հեշտ չի տրվում։ Առաջին հանրապետության անկումից հետո տասնյակ տարիներ անց կրկին պետություն ունենալու հնարավորություն էր ստեղծվել։ Թեև զրկված էինք լույսից, սակայն մտապատկերում լուսավոր ապագան էր։ Էներգետիկ ճգնաժամը շարունակվեց մինչև 1995 թվականը, երբ վերագործարկվեց ատոմակայանը։ Այն դարձավ աշխարհում միակ ռեակտորը, որը փակվելուց 6 տարի անց վերագործարկվեց։ Հայաստանը ծանր էներգետիկ ճգնաժամից հետո աստիճանաբար անցավ շուրջօրյա էլեկտրամատակարարման։ Հայկական ԱԷԿ-ը արտադրում էր հանրապետության էլեկտրաէներգիայի շուրջ 40%-ը։ Սա էական անկախացում էր էներգետիկ ներկրման առումով։ Իսկ Հրազդանի ՋԵԿ-ը, Որոտանի և Սևան Հրազդան կասկադները սկսեցին իրենց վրա կրել համակարգի օրական բեռնվածություն։ Էներգետիկ ճգնաժամն ունեցավ նաև իր դրական կողմը համակարգի համար։ Այդ փորձությունն օգնեց ստեղծել ավելի արդյունավետ էներգետիկ համակարգ։ Բացահայտվեցին ցանցի բոլոր թույլ կողմերը, և անկախ էներգետիկ համակարգ ստեղծելու փորձառություն ձեռք բերվեց։ Մղձավանջն ավարտված էր, սակայն դեռևս բոլոր դժվարությունները հաղթահարված չէին։ Ստեղծվում էր պետություն իր բոլոր կառույցներով։ Անկախ Հայաստանը աշխարհի հայերի հայրենիքն էր, և ոտքի կանգնելուն օգնում էր ամբողջ սփյուռքը։ Հայաստան համահայկական հիմնադրամը, որը ստեղծվել էր 1992 թվականին սփյուռքի միջոցներով, օգնում էր վերականգնել ենթակառուցվածքները։ Տարեստարի երկիրն ուղում էր մեջքը։ Ժողովուրդը զրկանքներին դիմանալով մեկ քայլ անգամ չնահանջեց պետություն կառուցելու պաղզալի երազանքից։ Աստիճանաբար սկսեցին ձևավորվել պետական ինստիտուտները։ Գործադիր մարմինը կոչվեց նախարարների խորհուրդ։ Ձևավորվեց ազգային խորհրդարան, որը կոչվեց ազգային ժողով։ Ազդարարվեց Հայոց ազգային բանակի ստեղծման մասին։ Շրջանառության մեջ դրվեց հայկական ազգային դրամը, իսկ համաժողովրդական հանրաքվեի արդյունքում ընդունվեց առաջին սահմանադրությունը։ Էներգետիկ ճգնաժամը տևեց շուրջ 4 տարի։ Երկրաշարժ, պատերազմ, սոցիալական խնդիրներ հաղթահարած ժողովուրդը ի վերջո վայելեց անկախության նաև պատերազմի հաղթանակի բերկրանքը և բռնեց պետություն և պետականություն կառուցելու ուղին։ Որքան դժվար և փշոտ էր անկախության ճանապարհը, նույնքան էլ դժվար ու փշոտ էր պետականաշինության ուղին։
Հայրենիությունը բացարձակ արժեք է, անկախության մասին ինչպես կարելի հարցնել։ Նույնն է ասել, ասես, ինչ կարծիք ես ծնողիդ մասին։ Անկախությունը բացարձակ արժեք է, անգամ այս ծանր փորձությունների գնով, անգամ այս ծանր կենցաղի գնով, անկախությունը քննարկման կարիք չունի։ Դա մարդու շնչելու, մարդու ապրելու, ծնվելու, սիրելու պես բան է, ամեն ինչի հավաքականությունն է անկախությունը։ Հայաստանում անկախության սերունդ է ապրում, և այդ սերնդին վիճակված է պահպանել և փայփայել բազում զրկանքների գնով ձեռքբերված անկախությունը։